Vërgjën së në një ajin e kisnesh. Ne të agujnë pati vestech, dhësit, nujnë hëra parakum, gëtë në vel, jef, shatë meç pa tasana të vëqën, baca tre minqu. A shte ka vakfas martë kanës, këllëkavur në patakë, voshte socialakane, xhëntide, voshte socialakane, voshte atorra kërive, voshte inshvor me kini shkanuqan berele, ajl, Barriç buni mastov hajgjeniki përkuçan xhëntide. Օգտվելով ստեղծված հնարավորությունից դիմում եմ մեր բոլոր հայրենակիցներին, Հայաստանում, Սպյուռքում, Արցախում, դիմում եմ որպես մարդ, ով կուսակցական չէ, ով չի ներկայացնում ինչ-որ մի քաղաքական ուժի շահերը, դիմում եմ մարդ, ով 20 տարի հանրային գործում է և իմ ամբողջ աշխատանքը նվիրված է Հայաստանի անունը պատիվ ամբողջ աշխարհում ամենաբարձր ձևով ներկայացնելուն ու պահելուն։ Միացեք, սիրելի հայրենակիցներ, միացեք այս շարժմանը։ Հարգելի հայրենակիցներ, մեզ բոլորիս խապել են, բոլորիս։ Համընդհանուր էйֆորիայի տակ մենք ուղղակի ուշադիր չենք եղել, թե ում բերանից են հնչում նույնիսկ ամենաճիշտ թեզերը, իսկ իրականում այդ ամբողջը սուտ էր, խապել են արցախյան հարցում, խապել են տարածքային ամբողջականության պահպանման հարցում, խապել են թռիչքաձև տնտեսություն ապահովելու հարցում, առողջապահության հարցում, բոլորս գիտենք COVID-ի դեմ պայքարը, երեք հպարտ-հպարտ շեշտում էին, թե 9000 և ավելի զոհ ունենալու պայմաններում հաջողել են COVID-ի դեմ պայքարը, խապել են նույնիսկ իրենց այդքան սիրած թեմայում, ասֆալտի թեմայում, շրջեք Հայաստանի Հանրապետության տարածքով և տեսեք իրենց այդ չարչարքված թեման, հա? Խապել են ինձ անձամբ, երբ խնդրում էին միանալ նրանց և մասնակցել պետականաշինության կարևոր գործին, վերցնել ինձ վրա իմ բաժին պատասխանատվությունը և կառուցել հզոր ուժեղ մեր երազանքների Հայաստանը։ Իրականում ես և իմ նման են հայրենասեր մարդիկ, ովքեր ժամանակին հավատացին և փորձեցին օգնել այդ պետականաշինությանը, միայն գեղեցիկ փաթեթավորում էր նրանց համար, իսկ ներկուս տակից նրանք անում էին իրենց այդ ազգակործան քաղաքականությունը, այնպես որ այսօր ապացուցված երկրի վարչապետը ստախոս է, դա ապացուցված է։ Ինչ են մեզ առաջարկում? Առաջարկում են Թուրքիայի և Ադրբեջանի հետ հաշտության պայմանագրեր։ Հարց, ինչի դիմաց։ Ինչի դիմաց եք դուք դա մեզ առաջարկում։ Ունենք բիզնեսմեն պատգամավորներ կամ ավելի ճիշտ անվանել օլիգարխներ, ովքեր խոստանում են գումարներ դրա դիմաց, ասել է թե վաճառվել։ Եկենք ինչ որ մեզ թվի դիմաց վաճառվենք Թուրքիային կամ Ադրբեջանին։ Միթե մենք մոռացանք, թե ընդամենը մեկ տարի առաջ մեզ հետ ինչ էին անում այդ երկու նշված պետությունները, 44 օրյա կոչված պատերազմում, միթե այդքան հեշտ ենք մոռանում այրյունը, էլ չեմ ասում ցեղասպանություն, որ չգիտեմ, միլիոն ու կես ենք ասում, բայց իրականում միլիոն ու կես չի, այդքան հայի արուն են թափել, ինչպես կարող ենք հիմա փողով համաձայնվել այդ ամեն ինչը մոռանալ։ Այնպես որ ոչ մի բան մեզ չեն առաջարկում դրա դիմաց հայ, ադրբեջանական և հայ թուրքական հաշտեցում։ Մի սիմվոլիկ դեպ պատմեմ, երեք երեխաս խնդրեց հետս գալ այս հրապարակ, էստեղ էր ձեզ հետ կանգնած, և երբ նստում էինք էստեղի Ձարթնի լաո երկը և մնացած հայրենասիրական երկը, աղջիկս, որ ընտամենը 6 տարեկան է, ասեց, հայրիկ, սիրտս երկում է։ Հիմա պատմում եմ, ինքս փշակաղվում եմ, որովհետև ես նրան այդպիսի բան չէի ասել։ Նա ինքը տեղում այդ արտահայտեց, այդ զգացմունքը։ Հիմա հարգելի հայրենակիցներ, երբ 6 տարեկան երեխան զգում է այդ հայրենասիրությունը, այդ իրոք զգալ է պետք, ինչպես կարող ենք մենք նստել և անտարբեր նայել,
թե ինչ է կատարվում այստեղ, ինչպես են մեր հայրենակիցներին ծեծում, ջարդում, ինչպես են մեր շահերը վաճառում, ինչպես է մեր տարածքը փոքրանում, ինչպես ենք մենք կորցնում մեր արժանապատվությունը օր-օրի վրա. Խնդրում եմ, եկեք միացեք, սա անձի իշխանության բերելու խնդիր չի, քաղաքական ուժի խնդիր չի, բոլոր քաղաքական ուժերը եկեք միացեք, ովքեր որ խոսել են, ինչ որ ամպագորգոր հայտարարություններ են արել, եկեք միանանք, հասնենք այս քաղաքական ուժի, այս ազգակործան անձի վարչապետի իշխանազրկմանը, միայն դրանից հետո կարողանանք լինել արժանապատիվ և ստեղծել արժանապատիվ Հայաստան, միացեք!